Ես կարող եմ հարաբոր գնել հիմա կարևորը մասնակցել։ Հարգելի լրագրող, մեկ օրինակ։ Ուտայքի մարզի դպրոցներից։ Խնդրում եմ մեկ օրինակ։ Մեկ օր հենց հիմա։ Անհանգստ հնարավոր կլինի ամբողջությամբ։ Խնդրում եմ մեկ օրինակ դպրոցի համար ասել, որտեղ դպրոցը ներկայացնում է։ Ես կարիք չունեմ ճշտելու, որովհետև երբ որ հարց տալիս են կոնկրետ օրինակ։ Խնդրում եմ կոնկրետ օրինակ։ Պան Հարությունյան, հնարավոր կոնկրետ օրինակ։ Պան Հարությունյան, հնարավոր կլինի Ես չեմ ասել, որ նման դրամահավաքները զրոյական կդառնան, բայց դիտիկներ կարող են դնել շատ դրոցներ եւ տեսնել, որ դրամահավաքները այնտեղ զրոյացել են։ Ես չեմ բացառում, որ կարող են ինչ-որ դրոցներ լինել եւ կան այդպիսի դրոցներ, ունենք բողոքներ եւ միջոցներ ձեռնարկել, որը տանը։ Մեջալկոց դրոցից որևէ դիմ բողոք չի։ Բարոյան, դուք ասել եք, որ բուհերի գնահատման գործընթացը սկսելու, ուզում եմ հասկանալ, որ գնահատում չի, մենք ուսումնասիրում ենք բոլոր բուհերը, ըստ երևույթին դուք մասնավոր բուհերի հետ կապված հայտարարություն եք ասում, բոլոր ուղություններով այս պահին մենք մասնավոր բուհերին ոչ ենք արել քննարկել միավորների հարցը։ Եվ այսօր նաև լիցենզավորման օրենքի մեջ փոփոխություններ, որոնք կատարվեցին, նաև միտված են դրան, որպեսզի հստացվեն պահանջները բուհերի նկատմամբ, և եթե նման միավորներ չդինան, մենք ունենք ավելի բարդ։ Բան հաճա շատ է կոռուպցիան բուհերի կազմում, բուհերի նկատմամբ, հա ուսումնասիրությունների թատերական ընդհանրումից մեկ-մեկ ինչ կասեք, շատ։ Ես ձեզ մի բան կարող եմ ասել, թատերականում քրեական գործը հարուցվել է մեզ ուղված նամակի հիման վրա, այսինքն բոլոր են նամակները ու բողոքները, որոնք գալիս են մեզ, եւ մենք տեսնում ենք, որ այդտեղ քրեական կոմպոնենտ կա, քրեական բաղադրիչ կա, մենք անպայման ուղում ենք դա իրավապահ մարմիններին։ Ես ՀԿՑ-ից վերջերս մի տասնյակների եմ հասնում դրան։ Հարուցված քրեական գործերը, չարաշահումները տասնյակների, 5 տասնյակից ավել են այս բաժինը։ Բայց մենք ունեցել ենք լուրեր, խոսակցություններ, բոլոր այդ ուղություններով անմիջապես միջոցներ ենք ձեռնարկել։ Իհարկե, երբ որ ուղիղ կամ ծնողը, կամ ուսուցիչը, կամ որևէ մեկը չի գալիս ասում, այ ես ինչ տնօրենը, կամ ես ինչ ուսուցիչը, հորդորում ես մարդու համար քվեարկել կամ ցուցակներ հավաքում, մենք չենք կարող այսպես ուղիղ մեղադրանք ներկայացնել տնօրենին կամ ուսուցչին, կամ ինչպես ասում եմ, երբ որ չկա, ես ունեմ 1-2-3 դեպք նման, որը զգուշացվել է, որ այդպիսի երևույթներ չլինեն։ Իմ ասած այն է, որ չես կարող ուսուցչին մեղադրանք ներկայացնել, եթե ուղիղ բողոքը չկա։ Որ ուժերի օգտին է եղել։ Քանի որ դրանք այսպես փաստաթղթավորված բողոքներ չեն, եկեք նաև որպեսի չասեն, ես քաղաքական ուժ եմ ներկայացնում եւ մեկ այլ քաղաքական ուժի դեմ եմ աշխատում, այդ չբարձրաձայնեն, որովհետեւ հետո ապացույցներն են։